Ողջույն բոլորին։ Այսօր սկսում ենք նկարահանումները, թե ինչպես է հայրիկս օղի թորում։ Տեսեք խնձորները արդեն հավաքելու է։ Ինքը իրան ինքնասարքավորված, ինչ են ասում, օղու թորելու մեխանիզմա, օղեթուր միջա։ Պա հələ պատմեդ չեսան։ Արմենը պատմի։ Բայց դու ես այս սարքը սարքի։ Ոչինչ, ես էսա կբացատրեմ։ Հələ միրատ, տեսեք վիճակը, սա մեռոնը թափավ։ Մեռոնը չէ, դա վերջի կաթիլներն են։ Հա՞։ Ո՞մ ենք բացատրում։ Մեր բլոգի, վլոգի բաժանորդներին, սիրելի հայերին։ Օղեթորումը դեռևս Հայկ Նահապետի ժամանակվանից Հայաստանում ոչ պակաս ընդունված ա եղել գինուց եւ գարեջրից։ Դե այդ գինին կամ խաղը որ ճզմել են կամ խնձորը ոչ են բանալ։ Ուրեմն ի՞նչ ա կատարվում, միտքը, որևէ միտք, մրգանի, չգիտեմ, սալորա, խնձորա, տանձա, սկզբունքորեն ցանկացած օրգանական նյութից էլ ստացվում ա սպիրտ, բայց տվյալ դեպքում պտղից։ Այս դեպքում սալորա հիմնականում ժզմվում ա, որոշակի ժամանակ այսպես ասած խմորման պրոցեսը անցնում այն ձևի բաներում, ցանկալիա որ դա լինի կամ ուրեմն հեմալապատ տարա կամ այնպիսի տարա, որտեղ բացի սպիրտային խմորումից ուրիշ պրոցես չի կատարվում։ Մոտավորապես նայած ինչ ջերմաստիճանի պայմաններում ա, սիրելի ընկերներ, խմորումը տեղի ա ունենում, պղպջակները դուրս են տալի, դուք դա կարող եք պապայի սկզբունքով ստուգել, ինքը լսնում ա թեյնիկի մեջ, դնում ա կրակին, խփում ա այն կնջիթից, որ բոցը խփեց, ուրեմն իսկական սարքերու ժամանակ։ Հատեսնելով, որ արդեն զանգվածը հասունացել ա, այսպես ասած օղի տալու համար, լցվում ա կացայի մեջ, կացան պիտի հերմետիկ փակվի, այսպես ինչպես տեսնում եք, այդ խնդիրը մենք լուծել ենք։ Հա, տատուտ կասրուկ են։ Կասրուկա չէ, եկյա կացա, հա, ոչ։ Տվյալ դեպքում այդ խնդիրը լուծվում ա, ուրեմն այս կափարիչի պահը կտորի եւ ամենասովորական, ամենապրիմիտիվ խմորի օգնությամբ, խմորը ամենաձեռնտուն ա, որտեւ ինքը նախ սննդային ա, մաքուր ա, երկրորդն էլ հերմետիկ ամ բոլոր ծակուցուկերը փակում ա։ Այստեղից ինչպես տեսնում եք, շատ փոքր անց քարած մի վարքյան հետա կոլբան ելնելու է, չի ելնի, անց քարած, որտեղից արդեն գոլորշիները կրակի ու տակության ազդեցության տակ, այս խողովակով այս ամբողջ ցարքը Ռաֆայել Կիրակոսյանի գյուտն է, ինքը ճիշտ տեխնոլոգիայով լրիվ բաները սարքել է, այստեղով բաները, սպիրտային էթիլ սպիրտի գազերը, գոլորշին գալիս է եւ ստեղից թափում է, բայց մի հատ կարևոր բա, ուրեմն երկու, ինչպես տեսնում եք, քիմիական կոլբաներից Ռաֆայել Կիրակոսյանը ստացել է փոխադարձ միացված, այո, հովացման համակարգ։ Հովացման համակարգի գաղափարը հետևյալն է. սառը ջուրը այս խողովակով մտնում է այստեղ, կոլբայով գնում է ցածրից դեպի վերև, որ օթերը դուրս գան, այս հաղորդակից ուրեմն փողրակով, շատ գրական են բացատրում։ Չէ, ջուր էր, համ չկար սպիրտը, լսա։ Էլ որ դու արդեն վերջն ա, ասեցի ես մեզ մեռունա, ասեցի վերջն ա, մի շերի։ Կարո՞ղ է շատ գրական են բացատրում։ Ինչի մանամ։ Քոլավարի բացատրում։ Հարցրա։ Հարգելի բաժանորդներ, հաղորդակից փողրակով ծխախոտը քցի չի կարելի ծխել։ Ախ, որպես, ուշում փողրակով է ջուրը գալիս աստեղ, այս մյուս արդեն խողովակով դուրս է գալիս, ջուրը գնում է ագեգործական նպատակներով, լցվում է ծառերի տակը։ Սառը ջրին հանդիպելով, մի րոպե, էական ըստ ինչնա, թորման պրոցեսը հենց դա տեղի ունում, սառը ջրին հանդիպելով էթիլ սպիրտը եւ այդ ամեն ինչը գոլորշին կոնդենսանում, ավերածում հեղուկի եւ այսպես էս մաքուր լաթի կտորով կամ սովորաբար բամբակ էլ են դնում ժողովուրդ ջան,
Բամբակով այդպես կապ կթալով իջնում է։ Տվյալ դեպքում սա արդեն վերջի բանն է։ Մենք երկրորդ բանը Պերեգոն կանենք, ամ երկրորդ թորումը, դա էստե արդեն այն վերջի մնացորդներն է, դրա համար ջուրը։ Այո, 20 գրադուս էլ չկա։ Դե վсё արդեն պրտա։ Բանը մեռոնը ընդեյավ, 60 գրադուս ընդեյավ։ Դե հիմի գնանք մի հատ ցույց տուտ, քանի գրադուս է։ Գնանք։ Որ մեր բաժանորդները չիմանան էլի, որ սթից խուժան արանը կան։ Չի այ ախպեր, ի՞նչ կապի։ Այ պա, էս էլ հումուս ես լցրես ախ։ Հա, այդ հետո պիտի տանենք լցնենք։ Այդ իմ կոֆեն ես խմում, ես կոֆեն իմն էր։ Այ, գնանք քանի։ Ձերի հետ էլ նայեք, բադրջան ենք, բիբար ենք, խորով է։ Չեմ շեղվում, գնացինք։ Ուրեմն սա բացատրեմ, որ թորման երկրորդ շրջաններ, այսինքն առաջի շրջանից մոտ 6-6.5 լիտր նախնական շլոր էր, չէ՞, սալոր։ Հա, հիմնական։ Այդ հարմիտը հիմա երկրորդ թորումով ստանում ենք ավելի մաքուր։ Ցեղ չլնի տունը։ Սենք դրան դեպքում ընդ իրականը սկզբից արծուքում, բայց դե մարտիկան վերջում բացենք թողը, որ խնդրեմ, կարող եք համոզվել, սա այսօրվա աշխատանքի պատուհն է, 2 լիտր օղի, սա սպիրտաչափն է, ինչպես տեսնում եք, ոչ մի ինչ-որ կախարդանք չկա, թողնում ենք մեջը ու սպասում ենք, մինչև ինքը նստում է։ Հեսա կֆորը։ Հեսա։ 60 գրադուս։ Իսկ անգամ խմելու աստիճան, այո, իսկական խմելու։ Բայց մենք ունենք ավելի թունդ է, չէ՞։ Եհա, ավելի թունդ էլ կա։ Հələ բեր որ չասեն էլի սենց։ Չէ, ասելու բան չի։ Ահա, մենք դասավորեմ շատ, որ դու կարենաս էլի նկարես։ Հեսա։ Սա հա, չէ՞։ Հա, բայց պետք է նաև դասավորեմ, որ մի ոպ են արի։ Հա։ Մաքրենք սիրուն կողքերը։ Այս պետք է փակել համբայնը։ Նրանց ասում եմ։ Ահա, էս էլ աշալով, շալորի համը գալի։ Բայց դամբուլինա, դամբուլի համը ավելի շատ կան։ Ի՞նչ տարբերություն։ Շալոր դամբուլնի բանը չի։ Չէ։ Մերի ասին չէ։ Ահա, այսեն 70 գրադուսը պետք է այրենք։ Հա, մայս տեքը բայն էս փագի վերանը վերցնելու բանը։ Նա 9-1-ը սանկենք։ Հա, գնայինք սենյակ, ընդեղ մութ էր։ Չէ, դա էս սև սեֆոնը դրա մայրից։ Չկա։ Ինչո՞ւ։ Ես չեմ կապցնում։ Կապցնում, ոչ։ Ուն կարող եք հիանալ այս պատկերով։ Ինչպես տեսնում եք, համասեռ երկնագույն բոց է, շատ թույլ դեղին, ուրեմն լեզվակներ երբեմն լինում են։ Համասեռ երկնագույն բոցը, սիրելի ինկերներ, հուշում եմ ես, որ մենք գործ ունենք օրգանիկ, մաքուր, եթերայուղերից հնարավորինս զերծ օղու հետ։ Հիմա թե սննդի պրոֆեսոր, մեր շատ սիրելի ինկեր Պիպոյանը ինչ դիտողություններ կանի, կարող է ես այդքան էլ էսպես գիտականորեն ճիշտ չեմ բացատրում, բայց ամենայն դեպս ես այդպես գիտեմ իմ փոքր հասակից, վառում ենք, տեսնում ենք, եթե համասեր կապույտ է, ոնց դեմ ենք տեսնում ենք վերևի դեղին բոցը, դա որոշակի եթերայուղերի առկայության մասին է խոսում, առհասարակ օղու ռասմա ախպեր գլուխը ցաված, էս եղավ են եղավ, դա հիմնականում պայմանավորված է կամ նրանով, որ շատերը ծախելու համար դա առաջի թորումից։ Հələ մի հատ կբերես մոտիկ ինձ։ Հա, առաջի թորումից շատ են ստանում, այդ երկրորդ թորում չեն անում, սպասի են կապույտ բանը բերեմ, հա, բայց կոֆե կարելի է դնել վրան, հա։ Հա, արի կոֆե։ Առաջի թորումից պետք չէ ծա բաները։ Առաջի թորումից շատ են ստանում, հենց այդ են ծախում, բայց այդ էլ դրա մեջ եթերայուղերը շատ են, դրանք վնասակար նյութեր են, էլի երկրորդ թորում։ Ես տականում, հա, բանը։ Հա, ի՞նչ անում։ Չթափես դե բաժարտած։ Հա, ապարատը տես վառելու ընկեր։ Չի։ Հա, ո՞ց է տալիս, ասում եք։ Տակին լավ է։ Ինձ մի նկար է։ Ինչի՞։ Ուզում եմ մի հատ ստավկայի նկար անեմ։ Ահա։
Օղի թորող Արմենը։ Ես թորողը չեմ, ես մեկնաբանողն եմ։ Լավ, օղի թորելու մեկնաբան Արմենը։ Այո, որտե՞ղ ես 5-6 տարեկան ես պրոցեսին առնչվել եմ, ճիշտ է, ոչ ես գյուղում, այլ իմ հայրենի քաղաքում։ Թե մանկուց։ Քյորփուց։ Մենք չենք խմել ուղղակի դրամատրություններ ծավալ։ Լավ է, բարձր է։ Ինձ հրավիրեցին սրճելու։ Տեսցում, լայք դրեք, բութիկները վերև եւ բաժանորդագրվեք, որ մյուս անգամ ես ուրախ։ Այդ է գազի կրակն ու սպիրտի, սպիրտը ինչ մաքուր է։ Դասաց տեսցում։ Չտեսցում, մենք մի դասարանցյուն ենք, սպիրտարյուցը վառեց, ասաց այսպես տատանել չի կարելի, բանի տնազներ անում, գփած սաղեր էսի մազերը խանձել էր, լավ է, դա ուրիշ պատմություն։ Այդ ուրիշ պատմություն է, տեսցում, հաջողություն, ընկերներ ջան, լավ եղեք, ուրախ եղեք, մեր նման, լավ դրամատրության մեջ։ Փշշ